Բարև բոլորին։ Լուսինը անցնում է Խեցգետին նշան, հոկտեմբերի 22-ին, 21-ի գիշեր, ժամը 02:52 րոպեից, մինչև հոկտեմբերի 24-ը, ժամը 09:36 րոպե։ Երբ Լուսինը մտնում է Խեցգետին նշան, նա գտնվում է իր սեփական տանը և հոգ է տանում մայրերի, հղիների և նորածինների մասին։ Նա պաշտպանում է ավանդույթները, տունը, ընտանիքը և ջուրը։ Այս քանի օրերին ավելի ուշադիր եղեք տան կանանց հետ կապված։ Իրենց կողքին եղեք, մեծ արեք իրենց։ Կարող են մարդիկ լինել ավելի քմահաճ, դյուրագրգիր, փորձեն վիրավորել, կարող են մարդիկ իրենց դնել զոհի տեղ։ Այս ընթացքում շատերը կմտածեն ընտանիք կազմելու մասին։ Այս շրջանը հաջող է մանկավարժների համար, բոլորի համար, ովքեր ունեն մայրական հոգատարության ուժեղ բնանց։ Բարենպաստ է նաև այն մարդկանց համար, ովքեր աշխատում են երեխաների, կանանց, սննդի, տան, հեղուկների և հատկապես կաթի հետ։ Կարող եք անշարժ գույքի լավ գործարքներ կնքել, բայց դա երբեք չանեք վախի կամ կասկածներից ելնելով կամ դրթված։ Այս շրջանը բարենպաստ է մայրության և նորածինների հետ կապված գնումների համար։ Կարող եք նաև որևէ իրեր գնել տան համար։ Կարող եք նաև այսօր ավելի հեշտությամբ գումար խնայել, քան այլ օրերին։ Այս օրերին եղեք ավելի քնքուշ, հոգատար ձեր սիրելիների նկատմամբ։ Ցույց տվեք, որ վստահում եք իրենց, որ միասին եք։ Հարաբերություններում ամեն կոպիտ խոսք, վերաբերմունք կարող է ամեն ինչ ոչնչացնել։ Երեխաներին վերաբերվեք ավելի քնքուշ, այնպես արեք, որ իրենք իրենց շատ ապահով զգան։ Եվ իհարկե պետք է զգան, թե ինչպիսին է դրական ընտանիքը։ Բավարար ուշադրության չարժանանալու դեպքում հնարավոր են հիստերիա և քմահաճույքներ։ Երբ Լուսինը գտնվում է Խեցգետին նշանում, ապա հրաժարվեք սանրվածքներ անել։ Այդ եղջյուրները այս օրերին չպետք է սանրվածքներ անեն, քանի որ ընդհանրապես չի պահպանի ձևը և կսկսվեն խճճվել։ Կարող եք նաև մազերը հարդարել գարեջրի օգնությամբ, առավել ևս, եթե ցանկանում եք նրանց գանգրացնել։ Բարենպաստ շրջանը դեմքի պլաստիկ վիրահատությունների համար։ Այս օրերին կարող եք նաև մանուալ թերապիայի սեանս անել և այցելել ատամնաբուժի մոտ։ Պարանոցի հատվածում որևէ պրոցեդուրա լավ արդյունք չի տա։ Արգելվում է կատնագեղձերի կոսմետիկ վիրահատությունը։ Դեմքի պլաստիկ վիրահատության համար այս շրջանն ընդհանուր առմամբ բարենպաստ է։ Կարող եք դաջվածք անել և հեռացնել, ականջները ծակել, ջրի ընդհացակարգեր կատարել և դեմքի խորը մաքրում կատարել։ Խոյերը որքան հնարավոր է պահպանեք ձեր աչքերը լույսից, կարող եք կոմպրեսներ դնել կոպերի համար։ Իսկ խոյ կանանց չի թույլատրվում կոպերին դեկորատիվ կոսմետիկա կսել։ Կշերտները, որոնք սիրում են յուրահատուկ դիմահարդարում, կարող եք այս օրերին որևէ նորույթներ փորձել։ Դիմակներ կարող եք անել մածունով, կեֆիրով, թարմ վարունգով, դդումից և բանանից պատրաստված մրգահյութերով։ Կատնային շիճուկը կարող է սպիտակեցնել պեպենները կամ թեթևացնել արևայրուկները եկվորյակների, կշարկների և ջրհոսների մոտ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, թե որ կենդանակերպի նշաններին ինչ պրոցեդուրա է հարկավոր։ Հարկ եղած դեպքում ետ տվեք և կրկին լսեք։ Սխալների դեպքում կարող եք ձեզ վնասել։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք որովայնի, ստամոքսի, լորձաթաղանթին, ձվարանների, արգանդի, հեշտոցին, կատնագեղձերի, որովայնի խորոչին, ավշարային համակարգին և կրծոսկրին։ Մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Եվ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ չի կարելի, առավել ևս այս օրգաններում։ Այսքանը սիրելիներս, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։